լավ ձեզ ձեր դնորից արձում հաշվով տիվի, այս պան ես կլում եմ վերբի էլեկտրոտեխնիկայի խանութ սրամ, եվ ուզում եմ ձեզ ներկայացնել 2017 թվականի ամենահաջողված սմարթֆոնը, իսկ թե ինչ է մեզ այդ կարծիքին, իմանաք մի քանի վարգյանած, գնացիք։ Իմ կողմից այդքան բարձր գնահատական ստացած սմարթֆոնը սա է, Honor 9-ը։ Հիմիքսեք ինչ, Honor, այդ ինչ է։ Իմ հարգելի բաժանորդներ, սա նոր բրենդ է, որը ստեղծվել է մի քանի տարի առաջ Huawei-ի կողմից։ Դո այստեղ են հիմա ինչ կսե, Huawei, դե լավ արեք սկսենք նորից, աչքի շատերը Samsung-ից ու iPhone-երից բացի ի՞նչ բան չեք տեսել։ Եթե տեղյակ չեք, աշխարհում արտադրվող սմարթֆոնների 90%-ը կենտրոնացված է ասիական մի քանի երկրների գործարաններում, և իհարկե դրանցից առաջատարը Չինաստանն է։ Վերջին տարիներին չինացիները կարողացան առաջադիմել և հանրության ներկայացնել նոր ու որակյալ ապրանքներ, որոնք ոչ միայն կարողացան մրցակցել Samsung-ներ ու iPhone-երի հետ, այլ նաև որոշ առումներով առաջ անցնել։ Հա, ու մեկ էլ իգիտություն, աշխարհում սմարթֆոնների ամենաշատ վաճառքով Huawei-ը զբաղեցնում է 3-րդ տեղը։ Իհարկե Samsung-ից ու iPhone-ից հետո, իսկ Honor բրենդը ստեղծվել ավելի շատ երիտասարդության համար, քանի որ այս սմարթֆոնները ունեն գեղեցիկ դիզայն, ունեն լավ տեխնիկական տվյալներ ու դրա հետ մեկտեղ առաջարկում է ոչ շատ բարձր գին։ Եթե դեռ տեղում եք ու չեք քնել կամ փոխել ալիքը, շարունակենք։ Սկսենք արտաքին տեսքից։ 2017 թվականին նոր ու գեղեցիկ սմարթֆոններ շատ տեսանք, բայց Honor 9-ի դիզայնը ամենաստացվածն էր։ Իհարկե ես չեմ մոռացել iPhone X-ի, Xiaomi Mi Mix 2-ի, Galaxy S8-ի մասին, ուղղակի այստեղ մետաղի ու ապակու համադրությունը շատ տպավորիչ է ստացվել, ոչ մի ավելորդ բան, պան համաչափություն ուղակի չես տեսնի, իսկ ես փայլի մասին ոչ մի խոսք, նայեք ինքներդ։ Մեր պահամ հեռախոսը տնեք մի կողմ ու ծանոթանաք կոմպլեկտացիայի հետ, սա SIM քարտի պնիկը բացելու բանալին է, հեռախոսը իհարկե երկու քարտանի, իսկ երկրորդ քարտի հաշվին կարող եք ավելացնել հիշողությունը, եթե իհարկե ձեզ 64 GB-ը քիչ լինի, արագ լիս կարող ես սարքը ու իրա լարը, նոր ստանդարտի USB Type-C, իսկ եթե թվերով խոսանք, 3200 mAh-անոց մարտկոցը 0-ից 100% Բերվա, իսկ ակտիվ օգտագործելով սմարթֆոնը ձեզ կծառայի մի ամբողջ օր։ Կպատկերացնեք, թե iPhone ունեցողների համար ինչ դժվար է այս ամենը լսելը։ Հա, մեկ էլ ես հապանցիկ պլասմաստից չխոլի տնազը, բայց դա ռուսերեն ասած Դարիոնը Մուկանյու Զուբինես մոտ է։ Մի ամիսը մի օլակ երթակ մինչև նոր առնիկ։ Ամենաշատը կուզենային, որ կոմպլեկտացիայի մեջ ականջակալներ լինեին, բայց մեր ռուզելը փաստորեն հեչ իրանց Honor-ին էլ չէ։ Honor 9-ի կառավարման կոճակներ ու կամերաները կդում են իրան ստանդարտ տեղերում, արջևում աղջիկների սիրած 8 մեգապիքսելանոց սելֆի կամերան է, որը դեմքին կաչ քաշելու ռեժիմից բացի ունի նաև պորտրետ նկարելու ռեժիմ։ Դե հետևի Honor կլեղոզվի հետ է։ Հետևի կամերաները երկու հատ են, 20 և 12 մեգապիքսել։ Այդ զույգ աղբերները ձեզ կօգնեն նկարել սև ու սպիտակ շատ լավ որակով նկարներ։ Իհարկե պորտրետային ռեժիմներ կա, ու նաև երկու անգամ զում անել, առանց նկարի որակը գցելու նկարներ ստանալ։ Ու էլի լիքը հնարավորություններ, որոնք մի առանձին վիդեոյի թեմա է։ Իսկ վիդեո մենք նկարում ենք 4K որակի, դե լազերային ավտոֆոկուսն էլ հաստատ պակաս չի անոր չլողոզված որակով կադրեր ստանաս։ Իսկ հիմա ամենահետաքրքիրը, այս հայելանման հեռախոսի էկրանը պաշտպանված է Gorilla Glass տեխնոլոգիայով, 5.15 դյումանոց Full HD որակի, որ ուղղակի սեմոր էկրանը լավն է, հաշվեք ես մի բան չեմ ասել, ափսոս իմ կամերան ի վիճակի չէ փոխանցել այս հեռախոսի էկրանի իրական գույները։ Մատնահետքի սկաները գնում է ամենահարմար տեղում, որը համատեղված է Home կոճակի հետ, աշխատում է արագ ու անթերի։ Honor 9-ի արագ աշխատանքի համար պատասխանատու է սեփական արտադրության Kirin 960 8 միջուկային պրոցեսորը։ Ճիշտ է, սա ամենաարագ պրոցեսորը չէ, որ այսօր կարող եք գտնել, բայց այդ չի նշանակի, որ այսօրվա դրությամբ դուք չեք կարող խաղաց ձեր սրտի ուզած խաղերը։ Honor 9-ը աշխատում է Android 7 օպերացիոն համակարգով, Huawei-ի ֆիրմայի EMUI launcher-ի հիման վրա, որը ոչ միայն գեղեցիկ է, ունի շատ հնարավորություններ, այլ նաև շատ արագ է։ Այն ժամանակները, երբ որ Android-ը կախում էր, վաղուց անցել են, եթե իհարկե ձեր հեռախոսը դեռ Samsung չէ։ Հա, եւս մի երկու բան, որ ուղղակի չեմ կարող չասել։ Honor 9-ը ունի IK-port, հա, IK-port, որը ձեզ թույլ է տալիս հեռախոսը վերածել հեռակառավարման վահանակի, եթե հանգարց օրինակի համար կորցնենք ձեր TV պուլտը, ու նաև ունի NFC անլար վճարումներ կատարելու համար, որը մեր զարգացած երկրում մի 10 տարի հետո նոր կաշխատի։ Այդքան գովացինք, հալավ բես հեռախոսը թերություն չունի, զարմանալու է, բայց չունի, բայց թե որ հեռախոսը ճարակայաններ ավելի լավ կլիներ։ Հասա վերջաբանին, վիդեոյի սկզբում ես ասացի, որ իմ կարծիքով 2017 թվականի ամենահաջողված սմարթֆոնը Honor 9-ն է։ Հա, ես գիտեմ, որ Samsung S8 Plus-ի կամերան ավելի լավն է, iPhone
X-ի դիսպլեյը ավելի լավն է, ու այդ երկու հեռախոսները նաև ճրակային են։ Բայց չէ որ Honor N5-ը երկու իսկ iPhone-ի դեպքում 3 անգամ ավելի էժան է։ Իսկ թե այդ նշված առավելությունների համար արժե այդքան ավելի վճարել, որոշենք ինքներդ։ Վերևի էլեկտրոտեխնիկայի խանութ-սարայի կոնտակտային տվյալները սամփոմանք տանամ այս տեսանյութի տակ նկարագրության բաժնում, որպեսզի կարողանաք ծանոթանալ տեսարանը եւ ինչու՞ չէ իմանալ ակտուալ կները։ Այսօրվա համար այսքանը, ձեր համար աշխատեց Արտյոմը, կհանդիպենք ապագա, հաջողություն։